Նախընտրական քարոզարշավի հերթական օրն է։ Դե ինչ, մեր քաղաքական թիմը դուրս է գալիս շրջայցի։ Մենք այսօր Լոռու մարզում ենք։ Հասել ենք Լոռու մարզ եւ մեր առաջին կանգառը քաղաք Սպիտակն է։ Այժմ շրջում ենք բակերով, հանդիպում ենք մեր համաքաղաքացիների։ Շատ ողջունելի է, երբ մեր հայրենակիցները մեզ անգամ իրենց պատշգամբներից են ողջունում։ Մենք Վանաձորի հրապարակում ենք, շարունակում ենք զրուցել հայրենակիցների հետ, ստանում ենք նրանց ջերմ բարեմաղթանքները եւ շարժվում ենք առաջ։ Կհանդիպենք։ Ընկեր Արթուր, քարոզարշավի ամենադրական կողմը ո՞րն է։ Ընտրողների հետ շփումները, որ մարդիկ գալիս են, հաջողություն են մաղթում, լուսանկարվում են, ժպտում են։ Տեսնում եք, Վանաձորում կյանքը եռում է, ակտիվ է։ Մենք շարունակում ենք հանդիպումները քաղաքացիների հետ։ Ձեր հայրենի Վանաձորում ենք, ինչպիսին է էմոցիաները։ Ընդունելությունը այս քարոզարշավի այս խմբի այսօրվա բավականին ստացված է եւ միգուցե նաեւ անսպասելիորեն հաճելի։ Ես Վանաձորում եմ։ Այսօր երկուսով ենք Վանաձորում։ Քանի աստեղ ընդմիջում էր, ասացի ես փոխարինեմ, ժողովրդի հետ ակտիվ շփումից հետո որոշեցինք մի փոքր սրճենք։ Պես է անցնում քարոզարշավը Լոռու մարզում։ Շատ արդյունավետ եւ դրական հույզերով լի։ Շարունակելով մեր հանդիպումների շարքը, հասանք դիմաց։ Դիմացը Վանաձորի թաղամասերից է։ Ընկերներ, միասին կարող ենք։ Դե ինչ, սիրելիներս, այսօր օրը այսպիսին էր։ Կհանդիպենք քո բնակավայրում։